Եվ բոլորին, այսօր փետրվարի 14-ն է, եւ ես շնորհավորում եմ բոլորին սիրո տոնի հետ կապված, ով էլ որ սիրահարված չի, գտնի իր երկրորդ կեսին։ Իսկ մենք այսօր կգործենք նման ուզոր, որը ես եմ հորինել, այսպես որ ինքը դուրս լինի, հիմա բաց թելով ցույց կտամ, ավելի պարզ կլինի։ Ուզորը բաղկացած է 5 օղակից եւ 2 օղակ բարձրությունից։ Սա իրա թարս կողմնա, ուրեմն ուզորը կարող եք օգտագործել գլխարկների, շարֆերի, գրպանների, նաև մանկական ժիլետների, ինձ հարցրել էին, մանկական ժիլետների մեջ կարող եք սա օգտագործել, թե կուզ միայն դիմացի հատվածը, ուրեմն եթե պետք է գործեք գլխարկ, այստեղ 3 ավելացում չեն կանում, հիմա կբացատրեմ, իսկ որ ինքը այստեղից հետո, ուզորից հետո վերջանա եւ գա նորից այս սկիզբը։ Միայն հավաքում եք այնպիսի թիվ, որ բաժանվի 5-ի, միայն գլխարկի համար։ Իսկ եթե ժիլետ եք ուզում գործել կամ գրպան, պարտադիր սա ոնց որ սիմետրիայի համար, հա, այստեղ ինչպես սկսում է, այստեղ էլ այդպես ավարտվի, պետք է ավելացնեք 3 օղակ, թե պլյուս 2 անկյուններին։ Ուզորը շատ դժվար չի, հիշվող է շատ, որովհետև ինք իրենց ոչինչ չի ներկայացնում, հիմա ես կհավաքեմ 15 օղակ, 10 ուզորների համար, 2 ուզոր, եւ անկյունի գումարում եմ 3, այս անկյունի համար, որ ինչպես սկսում եմ այդպես ավարտվի, եւ 2-ը անկյունների համար։ Հիմա հավաքում ենք 15 օղակ, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Հիմա առաջինը հանում ենք կամ գործում։ Գործում ենք 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, հիմա ինչպես ենք անում, առաջինը հանում ենք, երկրորդը գործում ենք ուղիղ, այս շուղը մտցնում ենք այս չգործածի մեջ, պահում ենք մատով այս մյուսը, որ ինքը դուրս չգա, այսքան չփախնի հատը, հանում ենք եւ հետեւից մտցնում ենք այս օղակի մեջ, գործում ենք սա ուղիղ։ Հիմա 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, նորից առաջինը հանում ենք, չենք գործում, մյուսը գործում ենք 1 ուղիղ, շուղը մտցնում ենք նախորդի մեջ, պահում ենք, որ հատը դուրս չգա, չփախնի, եւ անցկացնում ենք մյուսի միջով, սա գործում ենք ուղիղ, նորից 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, եւ վերջին ինչպես միշտ թարս։ Հաջորդ շարքը գործում ենք 1, 2, 3 ուղիղ, այն 2-ը, որ մենք շրջեցինք, այստեղ 2-ը թարս են երևում, այդպես գործում եք 2-ը թարս, այսինքն 3, որ գործեցինք ուղիղ թարս, ուղիղ թարս, այստեղ հակառակն ենք, այստեղ գործում ենք 3-ն էլ ուղիղ, 1, 2, 3 ուղիղ, և 2-ը թարս մեր պտտեցրած օղակներն են, կրկին 1, 2, 3 ուղիղ, վերջինը թարս, հիմա 1 անգամ էլ ցույց տամ,
Առաջինը հանում ենք, գործում ենք 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, այստեղ առաջինը հանում ենք, երկրորդը գործում ենք ուղիղ, շող անցկացում ենք նախորդով, հանում ենք, հետևի կողմից մտցնում և սայլ գործում ենք ուղիղ, նորից 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, նորից նույն գործողությունը, առաջինը հանում ենք, երկրորդը գործում ուղիղ, հանածը տեղերը փոխում ենք ընդամենը և գործում ենք ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս և վերջինը թարս, նայք արդեն ինքը էստեղ պտտվում է, ես նման գլխարկել եմ գործել, սա նայք, որ հետո այդ գլխարկը միասին վերջացնենք, գրկին այս ուզորով է, բայց ոչ ամբողջությամբ նույն ուզորը, ուրեմն գործում ենք 3 ուղիղ, այն մեր 3 թարս ուղիղ թարսերը, թարս կողմում գործում ենք միայն ուղիղ, այստեղ մեր շրջացներն են, գործում ենք 2-ը թարս, որս հետևում ուզորը սիրուն լինի, գրկին 3 ուղիղ, 2 թարս, 3 ուղիղ, և վերջինը ինչպես միշտ թարս, և աս մեկ անգամ էլ այդ պահը ցույց տամ, հա, գործում ենք առաջինը, թարս, ուղիղ, թարս, մեկը հանում ենք, առաջինը, հաջորդը գործում ենք ուղիղ, անցկացնում ենք, սայս մյուս շուղով, պահում ենք, որպեսի հատը չպախնի, և հետևի կողմից մտցնում օղակի մեջ, և սա գործում ենք ուղիղ, գրկին թարս, ուղիղ, թարս, հանում ենք առաջինը, երկրորդը գործում, պահում ենք, մտցնում հետևի կողմից, և սա չենք մոռանում անպայման գործել ուղիղ, գրկին թարս, ուղիղ, ընդհանրապես այս իրար հետ խառնելը, իրար տեղերը փոխելը կարելի ասել, շատ ուզորների մեջ գնում և շատ գեղեցիկ լինում մանկական ոճիների ամեն տեղ, ասեմ, որ այս շգուտ են ասում կարծես, ինքը շատ-շատ ուզորների մեջ օգտագործվում, ինքը ոնց որ մի հատ մեծ ուզորա լինում, հետո այս փոքրը, հետո այնպես որ այս ուզորը, ես մեկ ուզորը եմ պատրաստել, սրա հետ կապված, շատ սովորեք և ամեն տեղ կարող եք օգտագործել, փորձեք, ինձ թվում է ձեզ դուր կգա, շատ դժվար չի, ինքը մեկ հատ է, ընդամենը հատը, որ կարողանաք պահեք, որ ինքը չփախնի, կարող եք շատ հանգիստ և արագ գործել, իսկ այսօր այսքանը, բակա, լավ մնացեք.